ամուսնացել ենք 84 թվի դեկտեմբերի 19-ին։ 85-ը թիվ նոյեմբերի 16-ին թե 17-ին բերել է։ Ամեն օր։ Ո՞վ էս ինչ ես ասում։ Իրոք։ Իմ կնոջ սուրճը պատրաստող եմ ես։ Ամեն օր։ Ամեն առավոտ կհլնեմ 2 բաժակ կոֆե գտնեմ մի հատ իր համար, մի հատ իմ համար։ Առավոտը շուտ ժամ 8-ին իրար պետք է խմենք սուրճը անպայման։ Ինքնամատուցում։ Կոնֆետով շոկոլադու կբերեմ, կհյուրասիրեմ։ Ու կասեմ խմել։ Ես երբեք իմ կնոջ հանդեպ խան չեմ ունեցել եւ չեմ էլ ունենալ։ 1-1 սկզբից որ ճահել էր։ Ջահի ժամանակին նույնպես չեմ ունեցել։ Ես չեմ խանդում։ Շատ մենք սերո մարդուկին ենք եղել։ Ոչ մի խանդ չի առաջացել մեր մեջ։ Դե որ խանդեի ինչ օգուտ։ Ես եմ շատ խոսում։ Հա, շատ եմ խոսում։ Բայց բարի եմ խոսում։ Մի ժամանակ ասում էր, բայց հիմա չի ասում, արդեն տարիքս առել եմ, չի ասում։ Պետք է պատասխան տանք, թե չէ։ Մերը արդար, մի հատ ձայն, վսյո։ Երկուսեն, ոնց ասաց, ձեն չենք անում։ Բայց չէ, ոս կարանք սուսանը։ Շուշի։ Հա, եկա։ Արի ազիր ջան։ Իտո, շատ ժամանակ ասում։ Գրեմա։ Շուշի ասում, ինձ սիրեմ ես։ Ես որ շուշիկի ամուսինն եմ, չեմ հավատնամ, որ իմ կինը իզնից բողոքած է լինի։ Դե եթե բողոքած է լես, ինչ ասեմ, բաչ ունեմ ասեմ։ Իմ հորքուրս ապրմա իրանց ջուղը, Հասմիկը, ասի Հասմիկ դոտ եկել եմ աղջիկուզի, ոսի շատ էլ լավ է սարել, մեր հարևան աղջիկը, բական տարեկան ես 22 տարեկան։ Ասի եղա, կարանք տենանք, ասեցա, դե ասեց առավոտը ես լուսամուտով կնգնես, երկու աղջիկ գնալու են, երկար պլաշով աղջիկ ասեց, էնա կտենաս, կհավանես, հու կեսար ես մենակ կալիսա, երկար պլաշով իրա հերնելա կնա։ Հենց միջև հասանք, որ հորը հասնել, հերը ավտոնից տես գնաց ավտոկայան, վերջ իրիկունը գործից եկավ, գնացինք, ասեցի, ասեց, չէ, ասեցի, ոչ թե չէ, եթե ես ուզում եմ, դու ոչ թե կարաս ասես, չէ, ես որ ուզում եմ, դու կարաս չասես, հայնա, մի օր, երկու օր, վերջը, հայնա, ընձանը վարեցելի, առաջ հայացքից ես ասել, ասել եմ, չես սիրում եմ, հո, ինքը չեմ չում արել, երկրորդ անգամ ասեց, հա, արդեն մատանին պատրաստ ինքնացել, դե եթե չէ լեր, կասել ուր եք գալու, դու ուր եմ մտկեմ ալելա, հայնա, տարեն ինքը մատանին, ինտեգրս արել, ասես պատման ունեինք, Ուխնում ես Ամանելովը, դե քրս եկավ սեզ նայեց, ամաչեց սախպոյս ասցի, են ծանավես կենք հաշի։ Ասես չէ, շատ շատ էի տուն ենք մտեք, քաղաք ենք ապրում, գիտենք, էսի իսկական մերնա, որ ինքը ամաչեց պատուհանը փակեց, սա իսկական հարսադարնալու։ Ոտա չէ խապեցին տարա, դե ամուսինը սա ինքնա ռույլ իրացերին։ Ես զանգակն եմ, ինքը բամբակը։ Բարի ցավը տանեմ։ Այս մետի դու ոչ։ Վա, չէ, չէ, մալադ։ Բա չմա, հմա չմա պրիստա։ Հմա չմա։